Այսուհետ հայ մանկավարժները հնարավորություն կստանան ծանոթանալ ոչ ավանդական մեթոդ համարվող և աշխարհում լայն կիրառում գտած դելֆինաթերապիայի բուժիչ մեթոդներին։ Նման հնարավորություն ընձեռում է Երևանում ընդամենը վերջերս բացված դելֆինարիան։ Մասնագետները վստահեցնում են, որ դելֆինաթերապիան թույլ է տալիս շտկել սահմանափակ կարողություններ ունեցող երեխաների խնդիրները։ Հայ մանկավարժներին բուժման մեթոդներին ծանոթացնելու համար Երևան են ժամանել ուկրաինացի մասնագետները։ Իսկ մինչ այդ, այսօր ուսումնական ծրագրի վերաբերյալ պայմանագիր կնքեցին Խաչատուր Աբովյանի անվան հայկական և Ուկրաինայի պետական մանկավարժական համալսարանների, ինչպես նաև Ուկրաինայի Շուպիկի անվան հետ դիպլոմային կրթության ազգային բժշկական ակադեմիայի ներկայացուցիչները։ Практически на дельфинотерапию вышел как бы практик. Я увидел неожиданные сдвиги в состоянии детей. Все вместе мы можем помочь этому контингенту детей, которого, между прочим, во всех странах мира становится все больше и больше. И деп минч айс пайманагри кынкелы Խաչատուր Աբովյանի անվան հայկական մանկավարժական համալսարանի հատուկ մանկավարժության ամբիոնի դասախոսներն ու բարձր կուրսերի ուսանողներն արդեն իսկ երեխաների հետ դելֆինաթերապիայի փորձեր էին կատարել։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ դելֆինոթերապիան ավելի շատ ունի դրական ազդեցություն զարգացման սահմանափակ կարողություններով երեխաների վրա, բայց ամեն դեպքում չի կարող հանդիսանալ հիմնական շտկման միջոց։ Կիրառում են աուտիզմով, օլիգոֆրենիով և մանկական ուղեղային կաթված ունեցող երեխաների։ Արդեն իսկ հայտնի է, բուժման մեկ սեանսի գինը 25-ից 30 րոպեն արժե 20,000 դրամ։ Պայմանագիր կնքողներն էլ խոստովանեցին, որ այն բավականին թանկ է, սակայն արդյունքների վրա չեն կասկածում։ Նելի Լազարյան, Հովսեփ Հովսեփյան, IFE։